Միջազգային նշանակության Թբիլիսի Սենակի Լեսելիձե ավտոճանապարհին պետբյուջեի միջոցներով իրականացվում են ճանապարհային երթևեկության անվտանգության բարելավման աշխատանքներ, տեղեկացնում է ավտոմոբիլային ճանապարհների դեպարտամենտը։ Թբիլիսի Սենակի Լեսելիձե ճանապարհի 19-56 կիլոմետր և 57-132 կիլոմետր հատվածներում իրականացվում են ճանապարհային անվտանգության բարելավման միջոցառումները։ Ծրագրի շրջանակներում եվրոպական չափանիշներին համապատասխան ճանապարհային ցանցում կազմակերպվում է մոտավորապես 80 մետր կոր մետաղական սյուների կառուցում։ Նաև Գորի Թբիլիսի հատվածում շուրջ 6 միլիոն լարի աջակցությամբ արտաքին լուսավորության ցանցի ստեղծման աշխատանքները, որոնք նախատեսվում է ավարտվել մինչև տարեվերջ։ Վրաստանի տարածաշրջանային զարգացման և ենթակառուցվածքների նախարարության ճանապարհային ենթակառուցվածքների դեպարտամենտը աշխատանքներ է տանում ճանապարհային ենթակառուցվածքների որակի բարելավման ուղղությամբ Վրաստանի կառավարության 2022-2023 թվականների ճանապարհային անվտանգության գործողությունների ծրագրի շրջանակներում։